Mr. Line, համով ջուր, պատմական աղբյուրից։ Բարև ձեզ, պարոն Մարգարյան, շնորհակալ եմ, որ հավանել եք ներդրեցի։ Մի քանի հարցեր երկապած կլսենք ձեր գնահատականին, երևի սկսենք այս հարցից։ ՄԱԿ-ում Նիկոլ Փաշինյանի ելույթը ինչպես կգնահատեք։ ՄԱԿ-ի ամբիոնը օգտագործել այդ ապագա կա եզրույթը անընդհատ առաջ քաշելով եւ ոչ մի խոսք կորսված Արցախի ռազմաքաղաքական գործիչների եւ ոչ միայն մեր գերիների եւ այսօր օկուպացված Հայաստանի տարածքների մասին անվտանգային հարցերի հետ կապված որևէ խոսք չկա եւ ինքը խոսում է լի ապագակայից։ Խնդրեմ այս մասով ձեր գնահատականը։ Ես այդ մասին արդեն անդրադարձել եմ իմա ձեր եթերից էլ կգրկնեմ։ Իսկապես ծիծաղալի էր այդ ապագա խոստումը, որ ինքը ներկայացրեց ՄԱԿ-ի ամբիոնից։ Ես կարծում եմ արդիկ ովքեր դալիճում նստած էին, թե եւ հիմա լուրջորեն լսում էին, բայց պետքում հավանաբար լիաթոք ծիծաղեցին իր վրա, հատկապես երբ ինքը ասում է, որ մենք այդ կարկախոս ընտրելով գնացինք ընտրությունների, բայց եթե վերջին 2 տարվա 3 տարվա, այսինքն 2021 թվականից հետո իրադարձությունները նկատի առնեն, այդ ապագա խոստումը ինչ բերեց իր ժողովրդին, Նիկոլ Փաշինյանի ժողովրդին, կարծեմ բոլորի համար արդեն Նիկոլի ասած այդ ապագակա կարկախոսի իմաստը պարզ է եւ կարծում եմ բոլորը մի տեսակ քմծիծաղով կամ մտքի մեջ ծիծաղելով վերաբերվեցին Նիկոլին։ Մի հատ հիշենք, երբ իրենք 2021 թվականին այդ խոստումով եկան իշխանության, հետո մենք ինչ ունեցանք։ Հայաստանի տարածքից 200 քառակուսի կիլոմետր գրավեց Թշնամու կողմից, Արցախ ամբողջությամբ հանձնվեց, 120,000 մարդ տարհանվեց, էթնիկական զտման ենթարկվեց Արցախը, 120,000 արցախցիներ պարտորվեցին թողնել իրենց տունն ու տեղը եւ բռնագաղթի ենթարկվեցին։ Բրանից բացի ունեցանք մոտավորապես 300-400 նոր զոհեր, իսկ այս ամբողջ հենց այն ապագական Նիկոլի խոստումն էր, որ տվեց։ Կարծում եմ այդ մարդիկ հավանաբար շատեր ճանոթ են եղել Հայաստանի պատմությանը եւ Նիկոլի այդ ապագակա խոստումից հետ մի տեսակ այդպես կարծում եմ շատ լավ են հասկացել, թե դրա իմաստը ինչ է, եթե այդ խոստումը Նիկոլի ուղղությամբ կամ Նիկոլի տրամաբանությամբ են ընդունում, շատ բնական է, որ այդ ապագան ոչ թե տվյալ երկրի համար կա, այլ այդ երկրի ճշտամիների համար կա, որտեղ պարզապես մեզ համար ապագա չեղավ Նիկոլի ընտրությունից հետո, ապագան ունեցավ Ադրբեջանը, որ կարողացավ շատ բաների հասնել վերջին 3 տարվա ընթացքում։ Բայց հիմա ապագա խոստում ինքը ներկայացրեց, բայց ամբիոնի այդ ՄԱԿ-ի այդ բարձր ամբիոնը, որը մեծ հնչեղություն ունի ամբողջ աշխարհի լրատվականները, այդտեղ են ուղղված եւ մեծ արձականք ունենում այդտեղից նախագահների ելույթները կամ երկրների ղեկավարների ելույթները, Նիկոլ Փաշինյանը դժբախտաբար չօգտագործեց արցախայության հարցը բարձրացնելու, մեր ռազմագերիների հարցը բարձրացնելու։ Կարծում եմ բոլորս էլ հաստատենք, որ այդ ամբիոնից նման հարցերի բարձրացում ինչպեսի դերակատարություն կարող է ունենալ, ես աշխարհի համար բարձ դառնա, դա իրապես անցած տարի հենց այս օրերին ինչ տեղի ունեցավ Արցախում, բայց Նիկոլ Փաշինյանը մտածված կերպով խուսափեց այդ ամեն ինչից, քանի որ վերջնարդով գիտենք այդ ամեն ինչը փոխ համաձայնեցված էր Ալիևի հետ, եւ բնականաբար մի բան, որին ինքը մասնակից է եղել, չէր էլ բարձրաձայնելու ՄԱԿ-ի այդ ամբիոնից։ Այս ամբողջ այդ առիթները, կարծում եմ, այս ՄԱԿ-ի գագաթնա ժողովի մասնակցելու համար Նյու Յորք իր եւ իր կնոջ կատարած այդ այցը եւ այդ հանդիպումները, որ ունեցել է, դրանք բոլորը կարծում եմ քննարկման առիթ կան։ Հիմա միայն դուք այդ թեմային առադարձակ ՄԱԿ-ի ամբիոնից, բայց նաեւ հանդիպումները, որ այս ընթացքում ունեցել է, կարծում եմ բավական քննարկման առիթ տվող հանդիպումներ են եղել, հանդիպումներ, որոնք եղել են, եւ իմ համոզմամբ հանդիպումներ, որոնք կարող էին լինել, գոնե մինչեւ այս պահը չեն եղել, եւ դա նույնպես կարելի է Նիկոլի մեզ բաստողում համարել։ Օրինակի համար այս 2-3 օրերի ընթացքում Նիկոլել ում ասես հանդիպեց, այս շուն գել ում ինքը տավ, այդեղ մի հատ կողքը կանգնես, նկարվես, մի հատ մտան, մի հատ սենյակ հանդիպեցին, վեր եղավ գնաց, ասենք Թուրքիայի մշակույթի կենտրոնում հանդիպեց Էրդողանի հետ, բայց ամենակարևոր հանդիպում, որ կարող էր ունենալ, չունեցավ։ Օրինակի համար Իրանի նախագահի հետ ոչ մի հանդիպում այս քանի օրերի ընթացքում չեղավ, որը կարելի էր առաջին շփում ելնել Իրանի նոր նախագահի հետ։ Բնականաբար ոչ Կիպրոսի նախագահ, ոչ Հունաստանի նախագահ, ոչ մի նման երկրների ղեկավարները չեն, որ այս պահին մեզ ուղղակիորեն իրենց օժանդակությունը մեր կողքին կանգնած լինելը պետք է գալու, այլ մեր ուղղակի հարավային հարևան Իրանի ներկայությունը եւ աջակցությունն է, որ մեզ պետք է գալու, բայց տեսնում ենք, որ նման հանդիպում գոնե մինչեւ այս պահը, որքան ես գիտեմ, բացթողում է եղել եւ չի եղել։ Հիմա վաղը, չգիտեմ, դեռ կլինեն, չեն լինի, Իրանի նախագահ վերադարձել, չվերադարձել, չգիտեմ, բայց գոնե մինչեւ այս պահը այդ հանդիպումը չի եղել, որը ես կարծում եմ առաջին հանդիպումներից մեկը պետք է լինի Նիկոլ Փաշինյանին։
Կանք Էրդողանի հետ հանդիպմանը այդ գիրքը, այսպես կրծքին սեղմած, եւ նախորդ հանդիպմանը հաջորդեց Արցախի ամբողջական կորուստը։ Հիմա ինչ վտանգներ սպասել։ Նիկոլի նմանատիպ ցանկացած հանդիպումից հետո մեկ նոր կորուստներ են ունենում, որտեղ ամեն անգամ, երբ ինքը նման զիջումների է գնում, նման մակարդակի հանդիպումների է գնում, նվաստանում է թշնամուդում, բնականաբար թշնամին փոխադարձաբար ստանում է մի տեսակ համարձակություն, չի ցանկությունները իրականացնելու մեջ, ինչպես դուք ասացիք նախորդ անգամ, մենք տեսանք ինչ տեղին եսավ, եւ հիմա էլ հավանաբար միշտ որ ծրագրեր հնարավոր է, որ դժբախտաբար լուրջ վտանգներ մեր գլխին կախված լինի, բայց այդ պահվածքը, որ Նիկոլն ուներ այդ հանդիպման ժամանակ, ես կարծում եմ ամոթալի է բոլորի համար, այն որ ինքը գնաց այդ կենտրոն հանդիպման համար, դա արդեն ինձ մի տեսակ այլ իմաստ է տալիս, որտեղ մակում, դե գիտեք, այդ միջանցքում հանդիպումները շատ են լինում, հատուկ սենյակներ կան, ինչպես տեսակ Նիկոլ մի քանի հանդիպումներ հենց նման վայրում մակի այդ գագաթան ժողովին զուգահեռ հենց այդ շենքի մեջ ունեցավ, Էրդողանը առաջին օրը ելույթ էր ունեցել, Նիկոլը կարող էր հենց այդ Էրդողանի ներկայության առիթ օգտագործել, հենց նույն մասշտաբով, ասենք հենց նույն սենյակներից մեկում հանդիպում ունենալ Էրդողանի հետ, ոտքի վրա մի զրուցեն, գուցե այդքան էլ խնդրահարույց չլինի, բայց այդ որ ինքը վերակենում այդ պատվիրակության հետ, գնում է ուղղակի ինքն է գնում Էրդողանին հանդիպելու, դա արդեն իսկ ասում եմ ամոթալի, այո, թուրքական տունն է Նյու Յորքի, այո, հայտի թուրքական տանը գնում է հանդիպելու, եւ հետո այդ նվերների փոխանակումը որտեղ է լինում, այդ պրոտոկոլային մի բան է, վիճնաշույթ հանդիպան է գնում, մի բան իրար նվիրում է, բայց դրանցով չեն լուսանկարվում, այդ դիրքով որ նկար Նիկոլներ այդ գիրքը բռնեն ձերքում, այդ հրճվանք որի դեմքի մեջ կար, կարծում եմ մի տեսակ բոլորիս ծաղր ու ծանակի ենթարկելու նպատակ ունի, եւ Նիկոլը ես կարծում եմ ինքը շատ գիտակցված է դառնում, այսինքն այնպես չի որ պատահաբար է նման դիրք ընդունում, position ընդունում իրեն նկարում են, կարծում եմ շատ մտածված անում, որտեղ գիտի որ մեր հետո մեր մոտ այդպիսի խնդիրներ առաջանում, ենք սկսելու ենք դրանք քննարկել, մի տեսակ նաեւ մեզ զբաղեցնելու նպատակ ունի, նաեւ մի տեսակ իր, պես ասած, տիրապետում իրավիճակին, ուզում եմ ես պարտադրել, որ տեսեք դուք ինձ ասում եք թուր, դուք ինձ ասում եք դավաճան, բայց վերջում ես գնում եմ, կանգնում եմ, գիկնել արդեն ձերքս նկարվում եմ, եւ ինձ համար ոչ մի նշանակություն չունի, ես իմ գործնեմանում եւ իմ ճանապարհով եմ գնում, ինչ ասեմ, համապատասխան ամոթալի էր նաեւ այդ պահվածքը նստումա սեղանի շուրջ, այդ նայվածները, որը ունի, հարիր չի մեզ, ես ինչ գիտեմ, գիտեք, մի տեսակ բոլորս էլ կարծեմ ամբողջ աշխարհում դա տեսարանը տեսնելով ամոթ ենք զգում Նիկոլ Փաշտյանի պահվածքից, որ նման մարդ, նման մակարդակով մեզ ներկայացնում է նման բարձր մակարդակում գումարվող գագաթնաժողովների ընթացքում։ Նաև համացանցում հայտնվեց տեսանյութը, Աննա Հակոբյանն է ջերմ շփում էր Էրդողանի տիկնոջ հետ, սա ինչի դրսևորում է, ուր էր նրան հրավիրում, Մեհրիբանին հիշում ենք ուր հրավիրեց եւ ինչի եղավ, իսկ նրան ուր էր հրավիրում ձեզ։ Այս տեսակ նոլոգ է տեսան, գիտեմ, միայն Նիկոլի խնդիրը չի, ես կարծում եմ իր գլխավոր խորհրդատուն հենց կինն է, եւ շատ ինչպես ինքն էլ խոստովանել էր իր գրառումներից մեկի ժամանակ ընդ նախքի մեջ, իր գրառումներ, որ օրական 20,000 բառ են մատածում, 15,000 բառ Նիկոլին խորհուրդներ են տալիս, գիշեր ամեն ինչի պես փոխանցում եմ, շատ հստակ կերպով կարծում եմ ինքը ծուցում է տվել եւ ասել է, որ Նիկոլի կարելի ասել պահվածքի կամ քաղաքականության կամ դիվանագիտության կամ այդ պահվածքի մի խոշոր մասի մեղավորն ու հանցակից ուղակի հենց Աննա Հակոբյանն է, որտեղ վերջաշխով որպես նա կողակիցը կարծում եմ ամենաառաջին խորհուրդն ինքն է տալիս եւ Նիկոլն էլ հնունա զանդի նման ընդունում է, հետաբար տարօրինակ չէ ինձ համար այդ հրճվանքը, երբ ինքը գնում է Նիկոլը, այսինքն Էրդողանի հետ այդպես գրկախառնվում հրճվանքով, իհարկե ողջագրվում են, իսկ հետո Աննան էլ Էրդողանի կնոջ հետ նման պահվածքով հանդիպում, անսխասելի չի Նիկոլան, ես էլ ցանկանում եմ միայն տեսախցիկների առաջ Երևանը նման հանդիպումների գնալն են կարևոր, հիմա կարևոր չէ թե այդտեղ ինչ է լինում, ինչ պահվածք են իրենց ցուցաբերում, ինչպես է տպավորություն են թողնում, դրանք կարծում եմ իրենց համար ընդհանրապես երկրորդական են, աճելին են, որ գլան կանգնեն, ես իշտեմ ժամկետն անց արդեն Միացյալ Նահանգների նախագահի տիկնոջը նկարվեն, մի հատ հուշատակի նկար ունենան, ասեն դե վերջապես մենք 6 տարուց հետո կարողացանք, հիմա Նիկոլը չկարողացավ Միացյալ Նահանգների որևէ նախագահի հետ նկար ունենալ, դա իրեն չհաջողվեց, ոչ Թրամփին մոմե արցանի հետ նկարվեց, Բայդենի հետ էլ միշտ էս պահը չի հաջողել ունից մեկ հանդիպում ունենալ, հիմա դե կնոջը գոնե հաջողեց Բայդենի կնոջը մի հատ լուսանկար ունենալ, եթե կարող են իրենց այդպես ասած լուսանկարների ալբոմի մեջ պահեն, հետո որպես հիշատակ ասեմ, դե մենք էլ կարողացանք ես անել։ Մի հատ նաև նախագահներ, այո,
մեր նախկին նախագահները ինչ մակարդակի հանդիպումներ ունեցան, նախագահ Քոչարյանը, նախագահ Սարգսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, բոլորը ամենաբարձր մակարդակում Միացյալ Նահանգներում Սպիտակ տանը հյուրընկալվել են, պաշտական այցեր են ուղարկել, մինչև Նիկոլ Փաշտյանը մեր բոլոր նախագահները Միացյալ Նահանգ Սպիտակ տնում հյուրընկալվել են Միացյալ Նահանգների նախագահների կողմից, միակ ղեկավարը, որ Սպիտակ տուն չի կարողացել մուտք գործել, հակառակ իր բոլոր, այդպես ասած, նվաստացումների, որ կրել այդ ճանապարհին, փորձել է նվաստացնելով մոտենալ, բայց իրեն մարդու տեղ չեն դրել, դա Նիկոլ Փաշինյանը եղել, և տեսնում ենք արդեն արդյունքն է մեզ համար ինչ է եղել։ Բայց իր տիկնոջ այս հանդիպումները և նկարները շատ թանկ կարող են արժանալ մեզ վրա, դուք ասում եք ինձ ալբումի համար նկարներ կհավաքեն, բայց ցավոք այն ինչ իրենք անում են շատ ավելի թանկ է նստում հայ ժողովրդի վրա։ Հայ ժողովրդի համար այո, բայց իրենց համար ոչ, իրենց համար դրանք բոլորը կարծեմ շահավետ են, և ինչ-որ նպատակներ բնականաբար Աննան ունի Հակոբյան այս ամեն ինչից, որ անում է, ես մի անգամ խոսել եմ դրա մասին, մեծ ավակնություններ ունի, ախորժակներ ունի, և ցանկացած պայում են կարող են ինչ-որ անակնկալների դիմացեր կանեն, հիմա կարծեմ քիչ շուտ է խոսել դրա մասին, բայց ամեն դեպքում Աննայի այս ակտիվությունը, որ ցուցաբերում է սոցցանցերում վեճի շրջանի, ես կարծում եմ անպատճառ չի, նաև այդ հանդիպումները, որ գնում են նման մակարդակի։ Պարոն Արքայան, որ շատերը փորձում են այսպես ասել, մի անգամ հոգեբանը և շատ-շատերը խոսում են այն մասին, որ Նիկոլ Փաշինյանի կինը փորձում է Մեհրիբանի հետքերով գնալ, այսպես ասենք, հա, դուք կիսում եք այս տեսակետը։ Կներեք, ինչ հետքով։ Մեհրիբան Ալիևայի հետքերով։ Նույն հավակնությունները այո ինքն ունի, եւ չի թաքցնում, եւ իր պահվածքը որ ունի, այդպես է։ Ես մի անգամ ասել եմ, ինձ համար տարօրինակ չլինի, եթե անկած մի հաջորդ ընտրությունների ժամանակ անակնկալ կերպով Նիկոլը, օրինակ, հրաժարվի ընդհանրապես վարչապետության տեխնատու առաջադրելուց եւ իր կնոջը բերի մեջտեղ եւ իր կնոջ դեմքով փորձի այս անգամ ներկանալ, ես իսկապես չեմ զարմանա, եւ ես 1 տարի առաջ եմ դեր դրա մասին խոսացել, և հավանականությունը շատ մեծ, այ ես կարծում եմ ամբողջ սցենար, որ իրանք ապանում են առաջ, գուցե այդ ուղղությամբ գնում, վերջնասով այս մարդիկ ցանկացած բան ինչ-որ Ալիևի մոտ կա կրկնում են, և չէ, այդպես ասած, չի կարելի մեր չընդունել, որ կարող է այո նույն տարբերակով Մեհրիբանի հետքերով է նաև ինքն մնում նույն ավակնություններ, որ ասենք Մեհրիբան Ալիևան ունի և դարձել ասենք Ադրբեջանի փոխնախագահ, ինքն էլ հիմա ինչ-որ ձևով Նիկոլի փոխարինող ունի։ Նիկոլ Փաշինյանը երեկ նաև հայտարարեց, որ Բաքվին առաջարկում է պայմանագիրը ստորագրել մինչև COP29-ը։ Ինչով է շտապողականությունը պայմանավորված և ինչ նպատակ է դա հետապնդում։ Նիկոլը մեծ ցանկություն ունի գնալ այդ հանդիպմանը, ես կարծում չի էլ թաքցնում, ցանկություն ունի գնալ, բայց դրա այդտեղ գնալու համար ինքը կարիք ունի մի ինչ-որ արդարացման, որ ասի, դե տեսեք, ես եղավ, հիմա ես կարող եմ գնալ այդ հանդիպմանը, ասացեմ, քանի որ դրանից հետո դա կարող է իր համար միջազգային առումով մեծ քայլ համարվել, որ ինքը բարձած եղել է գնացել, ասենք Բաքու, այնտեղ նման հանդիպման մասնակցել է, բայց մինչ այդ անդրաժեշտ է այդ համաձայնագիրը ունենալ, որպեսզի ասի, դե տեսեք, Ադրբեջանի հետ մենք էս համաձայնագիրը ստորագրեցինք, Ադրբեջանը զիջումների գնաց մեր դիմաց, հիմա մենք էլ որպես փոխադարձ քայլ գնում ենք այս հանդիպման և մասնակցում ենք այդ քրանիկական ժողովին և բարձր մակարդակի ենք մասնակցում։ Բայց տեսնում ենք, որ Ադրբեջանը ընդհանրապես թքած ունի, որ ընդհանրապես Նիկոլին մասնակցություն լինել չլինել իր համար շատ էլ կարևոր չի, իրենք նպատակ են, որ ընդհանրապես եթե կարող են ինչքան ավելի շատ կետեր մտցնեն այդ համաձայնագրի մեջ, հոգուտ իրենց դա անեն։ Տեսպեք Շարվեջի շրջանում Նիկոլը շարունակաբար այն թեզն է կրկնում, դե եկեք հենց այնքանով, որ համաձայնել ենք, հենց այնքանով ստորագրենք խաղաղության համաձայնագիրը, որ դա ամենածիծաղելի խաղաղության համաձայնագիրը կարող է լինել, որտեղ խնդրահարույց կետերը, որոնք կարող են հետագային ռազմական էսկալացիայի բերել, ընդհանրապես այդ խաղաղությունը և անվտանգությունը տանել հարցականի տակ, հենց այն չհամաձայնեցված կետերն են իրականության մեջ, վերջնաշով եթե Բախում է լինում, համաձայնեցված կետերի շուրջը չի լինում, չհամաձայնեցված կետերի շուրջ է լինում, իսկ եթե Նիկոլը թողնում է չհամաձայնեցված կետեր մի հատ թուղթ ստորագրում, արդեն պարզ է, որ դա թղթի կտոր է, ես կարծում եմ մի քիչ տրամաբանությունից և միջազգային հարաբերություններից բան հասկացողը հասկանա, որ Նիկոլի այդ հայտարարությունները որքան մանկական ու ծիծաղելի են, հատկապես նման բարձր մակարդակներում, իհարկե որպես հարգանքուց այ ժողովրդին չեն էլ ծիծաղում այդ հանդիպումների ժամանակի վրա, բայց կարծում եմ մտքի մեջ ծիծաղում են, որ ինչպես կարելի է թշնամուտ այդ խաղաղություն կնքեց այն կետերի շուրջ, որը համաձայնեցված է, իսկ չհամաձայնեցված բազմաթիվ կարևոր թեմաներ թողնես օդում, հետո հավակնես, որ խաղաղություն ես ունենալու, իսկ այդ խաղաղության արդյունքում նաև անվտանգություն ես բերելու քո ժողովրդի։ Այդ բոլորը կարծում եմ խիստ ծիծաղելի է և աղրի առարկայի ամբողջ բոլորի կողմից։
Այսինքն չկարևորելով եւ այս խաղացան պայմանագրում չհամաձայնեցնելով Հայաստանի համար շատ կարևոր հարցեր, այն է Հայաստանի օկուպացված տարածքների հարցը, ռազմագերիների հարցը, որոնք շարունակաբար խոշտանգվում են Բաքվի բանտերում, Նիկոլ Փաշինյանը այդ պայմանագիրը ինչի համար է ուզում, իր համար դա ինչ է, անվտանգության երաշխիք, թե ինչ։ Ինքը ցանկություն ունի մի բան ունենալ վերջնաշով, ես անգամներ ասել եմ, 6 տարվա իր այս դավաճանական ընթացքը, որ բերել է մեզ հասցրել այսօր այս ողջ Արցախի կորուստը, այս ամբողջ իրավիճակը, որ մեզ համար ստեղծել է, վերջապես այդ ամբողջի դիմաց ինքը պիտի մի բան ունենա այս ձերքում ներկայանալու հարմանավոր հաջորդ ընտրություններով կամ առավելագույնը կլինի, ասենք 2026 թվականին, մի բանով պետք է ներկայանա եւ այդ թղթի կտորը միակ բանն է, որ կարող է իրան փրկել այս իրավիճակից, որտեղ ինքը ունի որևիցե արդարացում, այդ բոլոր թեզերը նախկիններն էին, այն նախկիններն էին տվել, անիմաստ է, որտեղ 6 տարի ինքը եղել է իշխանության եւ 6 տարիների ընթացքում ինքը շատ բան կարող է փոխել, եթե չի արել պատասխանատուն ինքն է եւ տրամաբանող ցանկացած մարդ դա կարող է հասկանալ։ Ամեն դեպքում իրեն արդարացնելու միակ միջոցը, որ ինքն ունի այս պահին, այդ թղթի կտորն է հիմա չհամաձայնեցված կետերով հանդես ունենալ մի հատ այսպես վերևը գրված խաղաղության համաձայնագիր այդ խորագրով մի հատ կտոր, հիմա կարևոր է չի թղթի կտոր, կարևոր է չի թե դա ինչ արժեք կներկայացնի, դա ինչ երաշխիքներ կունենա, բայց դե մի շարք ժողովուրդներ կա, որ հենց դրանով խաղվելու է, հավատալու է Նիկոլի այդ թղթի կտորին, հավանաբար գնալու նորից իրեն փորձելու ազդան տալ, եւ Նիկոլը հենց այդ օկտագոնցման համար է դա ուզում։ Նաեւ միջազգային հանրության մոտ իրեն այդպես հաջողած ղեկավար ներկայացնելու նաեւ խնդիր ինքն արժե դրված է, որտեւ վերջաշով ինքն էլ գիտի հիմա իր ժողովրդին համոզում է, որ այսպես ասած նախկինները տվել էին ճար չկար այս էլ մեր ճակատագիրը, բայց դե միջազգային ասպարեզում բոլորն են գիտեն, որ այս ամբողջը իր ղեկավարության շրջանում է եղել, այդ պարտությունը իր ղեկավարության շրջանում ենք մենք գրել, ամեն դեպքում նաև նրանց մոտ ինչ որ այսպես ասած իր հեղինակությունը վերականգնելու գուցե խնդիր ունի այդ թղթի կտորով, ասի դե ես կարողացամ վերջապես հասնել մի հատ խաղաղության թղթի կտորի իմ ճշտամուհի հետ, դա ներկայացնել որպես իր համար հաջողության կամ հեղինակության միշտ գործը։ Բայց միջև ես պատահեցնում եմ Նիկոլ Ալիևը նույնիսկ այդ բոլոր զիջումներով էլ որ Նիկոլ Փաշինյանի դիմաց արելա, դա էլ դրան էլ արժանի չի անում Նիկոլին եւ նույնիսկ այդ թղթի կտորն էլ չի տալիս Նիկոլ Փաշինյանին եւ փորձում առավելագույնը ստանալ Նիկոլից։ Եվ եթե չեմ սխալվում, Միացյալ Նահանգներում ինչ որ հայերի հետ էր հանդիպել, իրենք հանդիպել, ովքեր էին այդ մարդիկ, պարոն Մարկարյան, դուք տեղեկություն ունեք։ Ուղղակի տեղեկություն ունեմ, կիններ հանդիպել իմ քայլը հիմնադրամի այդպես ասած միջոցառումների շրջանակում, բայց դե ամբողջ Միացյալ Նահանգներից նման փոքր թվով մարդկանց հավաքել, այդտեղ դրել հավաքել, չեմ կարծում դժվար գործ լինի վերջապես ամբողջ այս 1 միլիոնանոց համայնքի մեջ մի 10 հոգու կարելի է գտնել, որոնք կխափեն անհայտ հանդիպելու կամ լուսանկարվելու պատճառով կգնա նման հանդիպումների կմասնակցեն։ Բայց ես հիմա ձեր ամբիոնից եմ ուզում մասնակցել, այս օկտագործուզ եմ Նիկոլին ասել, դե գիտե այդ հեծանիվը վերցնի, թող գա գլենդել մեր մոտ այստեղ, որ ժամանակին իր դուդուկի տակ պարում էին, բավական պարողներ, դեր կարծում եմ գուցե հիմա էլ դեռ լինեն մեր համայնքի մեջ, թող գա մի հատ այստեղ մի հատ ներկայանան, ինքը եւ կինը գան այստեղ, այստեղ հեծանի քշելու գծեր են, նոր քաշել են, կարող են շատ հանգիստ ապահով առողջության արտանան հեծանիներ քշեն այստեղ, բայց նաև մի հատ էլ հանդիպում կազմակերպեն, կան նստեն այստեղ փորձեն հանդիպել, դեսեմ ինչքան մարդ կկարողանան այստեղ հանդիպել, ինչպեսի դիմավորման կարողանան, եթե իսկապես տղա են եւ կարծում են, որ իրենց առանցներ ամբողջը ճիշտ է եւ այդպիսի համակրանք, այդպիսի մեծ, այդպես ասած ընդունելության են ամենտեղ իրենք արժանանում եւ սփյուրքը իրենց սիրում կամ համակրում ակնում են իրենց այդ հանդիպան, թող բարի գտնվեն, միշտ Նյու Յորք եկել են, մի հատ էլ դեպի Լոս Անջելես թեքվեն, գա մի 3-4 ժամվա ճանապարհ ինքնաթիռով գան այստեղ եւ հետո կարծում եմ իսկապես հասկանան, թե սփյուրքը ինչպեսի վերաբերմունք ունի իրենց համար եւ ինչպեսի, այդպես ասած, համակրանք են իրենք վայելում։ Սեպտեմբերի 21-ի հետ կապված ես կուզեմ նահատեք Բլինքենի եւ Բայդենի շնորհավորանքը։ Բլինքենը ըստեղության խոսում է էներգետիկ համակարգերի դիվերսիֆիկացման մասին։ Սա ինչ է նշանակում, ինչ վտանգներ է սրանով սպառնում մեզ, հաշվի առնելով, որ օրերս ԵԱՀԿ-ում ՄԱՄՆ դեսպանն է Հայաստանին եւ հայ ժողովրդին խոստացավ սառնամանիքներով լի ձմեռներ։ Գիտենք բոլորս էլ հիմա Հայաստանը վերջնաշում էներգիայի տեսակետից կախում ունի Ռուսաստանին, մեր միակ այդպես գազի ապահովման աղբյուրը Ռուսաստանն է այս պահին, եթե նաև Իրանն էլ կա, բայց ամեն դեպքում Իրանի հետ պայմանագրի մի քիչ տարբեր մակարդակի վրա, բայց հիմնականում մեր գազի մատակարարող Ռուսաստանն է եւ դա բնականաբար ռուսն արևմտյան կողմին դա դուր չի գալիս եւ փորձում են հնարավոր կերպով
ինչ որ այլ ընտրանքներ առաջարկել Նիկոլ Փաշտյանին, որպեսզի այդ կախվածությունը կամ այդ որ կա Ռուսաստանի գազից փակվի, որտեղ բնականաբար դրանից հետո իրենք կարողանան այդ գործոնը շահագործել ուրիշ, այդպես ասած, բաներ մեզ պարտադրելու համար։ Դրանից մեկ ասենք այդ նոր հեքի կառուցումն է, կամ նույնիսկ խոսք գնաց, որ կարելի է նույնիսկ Ադրբեջանից գազ գնել։ Դրանք բոլորը մեզ լուրջ վտանգի տակ դնելու խնդիր թեմաներ կա, որտեղ բոլոր դրանք պայմանական խնդիրներ են, ցանկացած պահի կարող են ձերկել, իմ ասեմ, Ռուսաստանի գազից մենք ձերկվենք, չունենք ցանկալի տարբերակ, վստարի տարբերակ, եւ ես կարծում եմ այս ամբողջը լուրջորեն մեր անվտանգությունը հարցականի տակ տանելու այստեղ խնդիր ադրված, եւ ուղղակի հենց այդ դեսպանի խոսք, որ ասեց, որ պետք է պատրաստվեք ցուրտ ձմեռների, կարծում եմ դա անիմաստ չի, ուղղակի այնտեղ խոր իմաստ կա, որ այո, պետք է Ռուսաստանի այդ գազի կախվածությունը վերացվի, բայց դե դիմասն էլ այդպես վստահելի աղբյուրներ չկան, տրամաբանորեն առաջարկում եմ 1-2-3 ձմեռ պետք է ցուրտ պայմաններում ապրեք, միջև տեսենք հետո կարողանաք այդ դիվերսիֆիկացիայի հաստեք եւ ուժը փոխվի։ Բայց ամեն դեպքում այդտեղ մեզ համար շատ լուրջ վտանգներ կա, որտեղ այս համակարգը, որ հիմա ստեղծվել է Հայաստանի, մեզ աշխարհագրական ինչ որ երևույթ է, եւ դրան դեմ գնալը կարծում եմ շատ սխալ կլինի, Հայաստանին զրկել այն բնական լաշտակիցներից, որ ունի էներգակիներից, որ հիմա այդ համակարգը դրանց վրա կառուցել է, դրանցից ձերկել եւ փորձել դրանց փոխարինել անվստահելի գործոններով, կարծում եմ շատ լուրջ եւ խնդրահարույց կարող է լինել։ Օրինակ հենց հիմա Եվրոպան լուրջ կախվածություն ունի, քանի որ ցանկացած ձմռանը պարտավոր է նախապես պատրաստվել, չմանալով թե ինչ է լինելու հիմա ռուս-ուկրաինական պատերազմի հետ կապված կամ տարբեր խնդիրների հետ կապված։ Մենք բարեբախտաբար վերջին, ասենք, 2026-7 տարիների ընթացքում այլևս նման խնդիր չենք ունեցել, կարողացել ենք գոնե էներգիայի տեսակետից մեր անկախությունը պահպանել, իսկ այդ գործոնը հարցականի տակ տանելով բնականաբար մեր ամբողջ անվտանգությունը հարցականի տակ է դրան։ Այդուհանդերձ այսօր ատոմակայանի փակման հարցն է քննարկվում, խնդրեմ այս մասը ձեր գնահատականը տաք եւ իրենց կողմից գնահատվող եւ սիրելի Թուրքիան անգամ հրաժարվեց ֆրանսիական էներգետիկ համակարգից եւ ռուսական համակարգին է ինքը ապավինում, այս մարտիկ ինչ են ուզում այս կերպ անել։ Այսինքն նույն նախքին կարծում հարցի շրջանակում կարելի է քննարկել մեր ունեցած հնարավորություններից մեզ զրկել, քանի որ հիմա այդ հեքը ատոմակայանը եթե չլինի, բնականաբար մեր էներգիայի ապահովման մի խոշոր աղբյուր ոչնչանում է, եւ մենք հիմա այս բանին ունենք դրան փոխարինող, եւ բնականաբար հետո դրա համար մենք պարտավոր ենք կախվածություն ունենալ դեպի այլ երկրներ, եւ դա արդեն իսկ այդ կախվածությունը մեզ համար լուրջ խնդիրներ է ստեղծելու։ Եվ սկսում այդ քայլով, այդ նման հարցեր առաջ քաշելով, երբ մենք ունենք վստահելի այլ ընտրանքներ դրա համար, դա մեզ համար լուրջ խնդիր է ստեղծում։ Օրինակ, հենց ատոմակայանի գործոնը ժամանակին չափազանց մեծ դերակատարություն է մեզ համար ունեցել, իմ ժամանակին ատոմակայանը չէր աշխատում, փակ էր, բայց նախագահ Քոչարյանը, որքան գիտեմ, հենց այդ գործոնը կարողացավ ամենալավ ձևով օգտագործել ընդդեմ արևմուտքի եւ կարողացավ հասնել Իրան-Հայաստան գազատարի կառուցմանը, քանի որ այդ ատոմակայանի վերագործարկման սպառնալով կարողացավ այդ իրավունքը ստանալ կամ թույլտվություն ստանալ, որ պատժամիջոցներ Իրանին շրջանցեն եւ կարողանան այդ գործոնը մեզ համար ստեղծել։ Հիմա ասիք, այդ ատոմակայանը միայն նաեւ էներգիայի ապահովման աղբյուր չի, նաեւ մեզ տալիս է լծակ տարբեր կողմերի հետ բանակցության համար, նրանց դեմ, այսպես ասած, բանակցության սեղային ինչ-որ լծակներ ունենալու, այդ հնարավորություններն է նաև մեզ համար ստեղծում, եւ մենք հիմա այդ ատոմակայանը, ասենք, այս հաշվումներից փակվի, բնականաբար մենք ոչ միայն մենք էներգիայի աղբյուրներից ենք զրկվում, այլ նաեւ գուցե բանակցությունների ընթացքում կարևոր լծակներից ենք զրկվում, որը կարող ենք ժամանակ առ ժամանակ դա խաղարկել, ասենք, բանակցությունների սեղանի վրա, դրա դիմաց ինչ-որ բաներ ստանալ մեր, այսպես ասած, կամ դաշտակիցներից, կամ հակառակորդներից։ Մեծ Բրիտանիայի արտգործնախարարի հայտարարությունը, որ Ադրբեջանն ազատ ագրեց Լեռնային Ղարաբաղը, սա ըստ էության շատերի գնահատմամբ Բրիտանիայի պաշտոնյան, բարձրաստիճան պաշտոնյան, բաց տեքստով անթակույց հայտարարեց Միացյալ Արևմուտքի, Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի, այսպես ասենք, քաղաքականությունը։ Ես խնդրեմ այս մասը ձեր գնահատականը տաք, համեցեք։ Այսինքն նմանատիպ հայտարարությունները երկու կողմից կարելի է դիտարկել։ Բնականաբար դրանք մեզ համար տհաճ եւ անընդունելի հայտարարություններ են, քանի որ Արցախը բռնազավթված չէ, որ հիմա Ադրբեջանը դա ազատագրել, դա մեր կողմից ազատագրված տարածքներին, որ հիմա օկուպացվել է Ադրբեջանի կողմից։ Բայց եւ այսինքն ամեն դեպքում այդտեղ բրիտանական կամ ամերիկյան կամ արևմտյան վերջնաշխով մատը խառն է եղել, առնվազն նրանք իրենց
դավաճանական լրությամբ 44-օրյա պատերազմի ընթացքում, նաև անցած տարվա իրադարձությունների ընթացքում թույլ տվեցին, որպեսզի Արցախի այդ օկուպացման գործընթացը հասնի ավարտին իր լրումին եւ Արցախը լրիվորեն հայատափվի եւ օկուպացվի Ադրբեջանի կողմից։ Այդ հապակտությամբ բոլորը խղճում են հանցագից են իրենց լրությամբ առնվազն։ Հիմա եթե նույնիսկ նկատի չառնենք իրենց գործոն եւ ուղակի մասնակցությունը, որ Ադրբեջանին զինելով կամ կամերա աջակցություններ ցուցաբերելով դա արել են։ Բայց միևնույն ժամանակ միտե կողմից էլ չէր կարողանում այդ մարտականց այդ նման հայտարարությունները մեղադրել, երբ որ Նիկոլ Փաշինյանը որպես Հայաստանի Հանրապետության ղեկավար կանգնում է դուք դեպի ստորագրում, բարձրաձայն հայտարարում է, որ Արցախը Ադրբեջանը եւ վեճ, Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում, դե բնական է, եթե Արցախը Ադրբեջանի կազմում պաշտպանապես ճանաչվում է Հայաստանի կողմից, այն գործընթացը, որ տեղին ունեցավ միջև անցած տարի, եթե դրսից ենք նայում խնդրին, հիմա ինչ խորքալի որ մեր կողմից անընդունելի լինի Նիկոլ Փաշյանի կատարած հայտարարությունների պատճառով, մի տեսակ դառնում է հենց տարածքների ազատագրում, այսինքն բրիտանացիների կամ արևմտյունների կամ ուրիշ երկրների պաշտպանատարների հայտարարությունները անիմաստ չեն լինում, եթե մենք նկատի ենք առնում Նիկոլ Փաշինյանի կատարած դավաճանական հայտարարությունը։ Եթե Նիկոլը նման հայտարարություն չկատարեր, ես կարծում եմ միջազգային հարությունը մի քիչ զսպացություն կցուցաբերեր իր հայտարարությունների մեջ, նմանատիպ հայտարարությունների մենք ականատես չենք դնել։ Իսկ եթե նրանք այսօր նման համարձակությամբ Ադրբեջանի օկուպացումը, Ադրբեջանի կողմից Արցախի օկուպացումը համարում են տարածքների ազատագրում, դրա համար ես ամենաառաջին հենց մեղավոր եմ Նիկոլ Փաշինյան իր կատարած հայտարարություններով, երբ գոռում էր Արցախը Ադրբեջանի եւ վեճ ու Արցախը ամբողջությամբ ճանաչում էր Ադրբեջանի կազմում։ Սա նաև պատասխանը չէ այն ԵՄ հանրահավաք նախաձեռնողների, հանրահավաքի համար ստորագրավակ նախաձեռնողներին Արամ Սարգսյան, Լևոն Շիրինյան, Խզմալյան, Արման Բաբաջանյան, Խուշուդյան, որ հիշում եք իրենք անընդհատ տանում էին Արցախը հանձնել է Ռուսաստանը, Արցախը հանձնել է Ռուսաստանը, խնդրեմ։ Արցախը հանձնել է միայն Նիկոլ Փաշինյանը, ուրիշ որևիցե մեկը չէր կարող Արցախը հանձնել։ Եթե կա մեկը, որ Արցախը հանձնել է եւ դրա համար պատասխանատու է, դա Նիկոլ Փաշինյանն է։ Եթե Նիկոլը հայտարարություն չաներ, Արցախը չճանաչեր Ադրբեջանի կազմում, միջազգային որևէ գործոն, ոչ Ռուսաստանը, ոչ Միացյալ Նահանգները, ոչ Արևմուտքը համարձակություն չեր ունենան նման վերաբերմունք ցուցաբերել Արցախի կապակցությամբ։ Հետևաբար անիմաստ է ուրիշ տեղ մեղավորներ փնտրել, մեղավորը նստած է Հայաստանի առաջին կառավարության շենքում եւ շարունակում է դժբախտաբար իր դավաճանական քայլերը մինչև այս պահ։ Իսկ այդ Եվրամիությանը միանալու այդ գործընթացը, որ այդ մարտիկ սկսել են ստորագրավակ, ես կարծում եմ չափազանց ցիցաղալի եւ անիմաստ աշխատանք է, որ իրականացնում են։ Հիմա իրենք դուրսից հավանաբար գրանտներ կպցնելու, ինչ որ գումար աշխատելու համար նման գործընթացներ են ստեղծել, հետո դա ներկայացնում են ինչ որ փողեր են ստանում արևմուտքից, բայց դե Նիկոլի հենց հայտարարություններից դատելով, հիմա դեռ միջի հարության տրամադրության է գործում եմ, հենց Նիկոլի հայտարարություններից դատելով կարելի հասկանալ, որ ոչ մի հարակվել այդ կապակցությամբ չի լինելու, որքան լսել եմ կամ խոսվում եմ, Նիկոլը շատ հստակ ասել նման բան չի լինելու, եւ նաեւ բացարձակ կերպով էլ ասեց, որ մենք միշտ վստահ չենք, որ այս գործընթացը մյուս կողմից արդյունքի հասնելու է, բնականաբար հարակվեի չեն գնալու։ Հետաբար այս մարտիկ նմանատիպ, ասած, խեղկատակությամբ են զբաղված, միշտ որ աշխատանք վերջապես պիտի ունենան փող աշխատելու համար, հիմա դա էլ իրենց համար մի հատ աշխատանքը ժամանակավոր կարողանան փող ստանալ արևմուտքից։ Ռուբեն Վարդանյանը Բաքվի բանտից պատասխանեց Նիկոլ Փաշինյանի մեղադրանքներին, խնդրեմ ձեր գնահատականը։ Նիկոլի կատարած հայտարարությունները անբարոյականություն էին, վերջնաշով մարդ, ով գտնում է բանտի մեջ, մի քիչ անբարոյական, մի քիչ է շատ անբարոյականություն է, որ նմա հասցեին դու անես հայտարարություններ, իմանալով որ նա այս պահին չունի քեզ պատասխանելու ուղղակի հնարավորություն։ Հիմա բարեբախտաբար Ռուբեն Վարդանյանը կարողացավ ինչ-որ կերպով անուղղակի այդ Նիկոլի կատարած հայտարարություններին պատասխանել, բայց ամեն դեպքում այդ հայտարարությունները ոչ միայն Ռուբեն Հակոբյանի դեմ, Նիկոլի կոմիս Ռուբեն Հակոբյանի դեմ, այլ տարբեր պաշտպանների կողմից Ռուբեն Վարդանյանի կողմից հանդեպ, Նիկոլի կողմից Ռուբեն Վարդանյանի հանդեպ են լինում այլ պաշտպանատարներ, նաև Արցախի այսօր Ադրբեջանի բանտերում գտնվող ղեկավարության հասցեի նման հայտարարություններ կատարում են։ Ես էլ Ռուբեն Վարդանյանի գործնական կապակցությամբ կարող եմ հարցեր ունենալ, ժամանակի խոսել եմ, խնդիրներ եղել, բայց կարծում եմ հիմա դրանց ներկայացնելու պահը չի, կամ հնարավոր չի, եւ Ռուբեն Վարդանյանը կարծում եմ այստեղ շատ հստակ էր իր ասածը, որ
Նիկոլը հնարավորություն ուներ այդ հարցեր, որ իր բացակայությամբ է մատալու, հնարավորություն ուներ դեմ դիմաց հանդիպման ժամանակ, որ ունեցել են անգամներ, դա հենց ուղղակի իրենից հարցներ, ինչու չի հարցեր եւ պատասխանը չի ստացել, եւ հիմա երբ Ռուբեն Վարդանյանն ասեն գտնում է բանտում, փորձում է այդ առիթ օգտագործել եւ նման հայտարարություն արել։ Նիկոլի սովորությունն ընդհանրապես մարդիկ, ովքեր պատասխանելու հնարավորությունից զրկված են, իրենց հասցեին նմանատիպ հայտարարություններ անում, գիտի, որ պատասխան չի լինելու, եւ դժբախտաբար իր խարոշչական մեքենայի միջոցով այդ թեզերը սկսում է տարածել, դա դառնում է հարության սեփականությունը, միտք է ձևավորում այդպես, բայց փոխարեն եթե դիմացի կողմից պատասխան գալիս է, դա այդքան էլ հնչեղություն չի ունենում։ Ամեն դեպքում կարծում եմ Ռուբեն Վարդանյանը պատասխանը տվեց եւ հույս ունեմ, որ շուտով բոլորը կհայտնվեն ազատության մեջ, եւ մենք հետո նաեւ ուժը հարցերի պատասխանը կստանանք, բայց կարծում եմ այդ քայլը, որ Նիկոլը կատարեց, լուրջ անբարոյականություն։ Իր հերթին Սամվել Բաբայանը կարծում ծանոթ է, թե ինչ հայտարարություններ է արել ռազմաքաղաքական գործիչների հետ կապված։ Խնդրեմ, այս մարդը ինչ է ուզում, իր նպատակը որն է, եւ միևնույն է դեռ հարց է, այդ ոնց ստացվեց, որ ինքը գաղթի ճանապարհին կարողացավ դուրս գալ եւ ինչպես ինքն էր ասում, ողջունել ադրբեջանցի զինվորականներին եւ շարունակել ճանապարհը դեպի Հայաստան։ Այսինքն Սամվել Բաբայանի երևույթ կարծեմ բոլորիս համար արդեն բացահայտված մի բան է, իր պրակտիկ գործունեությունը, որ հատկապես վերջին շրջանում Արցախում ունեցավ, միջև Արցախի օկուպացիոնը, կարծեմ բոլորիս համար բացահայտ էր, ինքը շատ հստակ ամբիցիաներ ուներ այնտեղ, եւ բայց չկարողացավ դրանց հասնել, բնականաբար փորձեց պրակտիկ միջոցով ինչ-որ բան անել, եւ դա փոխարեն համախմբում ստեղծելու Արցախում ինչ-որ նպատակի շուրջ, որտեղ ինքը ունենալով, այսպես ասած, վերջնաշով կանգնած է եղել այդ հանրապետության ստեղծման ակունքներում, դա անժխտելի երևույթ է, վերջնաշով փաստակցել է արցախյան պատերազմին, կարող է շատ մեծ դերակատարություն ունենալ, բայց ցավոք սրտի ընտրեց մի այլ ճանապարհ, պարակտում է, եւ դժբախտաբար մենք ունեցանք այն, ինչ որ այսօր ունենք։ Եվ ի դեպ նմանատիպ տարինակ հայտարարությունը, որ արելա նոր չի, նմանատիպ հայտարարությունը դեռ միջև Արցախի օկուպացումն էր անում, այն ժամանակ, որ Արցախի բոլոր ճանապարհները փակված էին, եթե հիշեք, Բերձորի միջանցքը փակված էր, ինքը հայտնվեց Հայաստանում, հետո ՀՄԿ-ում, թե որտեղ կայացած ՀՄԿ-ում էր հարցազրույց էին տալիս իր հետ, ասում էին, որ դու ինչպես ես եկի, ասում են, թե լիքը ճանապարհներ կա գալու, մի տեսակ կարծես ադրբեջանցիներին ցուցմունք էր տալիս, որ գնացեք այդ ճանապարհները փակեք, նման ուրիշները չկան, եւ նմանատիպ տարբեր հայտարարություններ ինքը շատ է կատարել։ Եվ ես կարծում եմ այդ հայտարարությունը, որ անում են նույն հենց Նիկոլ Փաշինյանի կատարած հայտարարության շրջագծում շարունակության մեջ պետք է անել, սա անբարոյականություն է, երբ դու մարդիկ, ովքեր գտնվում են բանտի մեջ, իրենց հասցեին կատարում ես հայտարարություններ, որոնք իրենք նրանք մերժելու կամ դրան պատասխանելու հնարավորություն չունեն։ Հիմա այդ Արցախի ղեկավարության գերեվարման համապատասխան տարբեր տարբերակները հնչել են, տարբերակների հետ կարծեմ բոլորս էլ ծանոթ ենք, հիմա կրկնելու կարիքը չկա, բայց որից է մեկը չի կարող իրականությունը հասկանալ միջև այն ժամանակ, երբ այդ մարդիկ չլինեն ազատության մեջ եւ իրենք չկարողանան պատմել, թե իրապես ինչ տեղի ունեցավ այդ վերջի օրերին եւ ինչպես իրենց, այսպես ասած, գերեվարումը իրականություն դարձավ։ Ամեն դեպքում Սամվել Բաբայանի չեմ կարծում, պետք է լուրջ ընդունել, բայց որպես պրակտիկ ուժ, եւ վերջին գործնությունը կարծես մի քանի օր առաջ լսեցինք, տեսանք ինչ եղավ ազգային Արցախի ազգային ժողովի նիստում, որը պետք է սեպտեմբերի 10-ին հրճակեր, որպես Արցախում ցեղասպանության օր, բայց նիստը տապալեց միասնական հայրենիք կուսակցությունը, որ իր կուսակցությունն է, թույլ չտվեց, որ դա տեղի ունենալ, ուղղակիորեն օգնելով Նիկոլ Փաշինյանի իշխանությանը, որը դա Նիկոլ Փաշինյանի իշխանության ցանկությունն էր, ուղղակի գնաց այն ուղղությամբ, ինչ որ Նիկոլն էր ցանկանում։ Եթե նման հայցերում ինքը Նիկոլի ուղղությամբ է շարժվում, պետք բնականաբար նման հայտարարություններն էլ կարելի է հենց նույն շրջագծում գնահատել, եւ կարծում եմ այս մարդու նպատակը հենց ուղղակիորեն արցախայության մեջ պարակտումներ ստեղծելն է, ղեկավարության հասցեին սխալ հայտարարություններ անելով հիասթափություն ստեղծել, այսպես ասած, հույսը, հավատը, վստահությունը, որ եղել է Արցախի ղեկավարության միջոցով դրանք ոչնչացնել եւ արցականի տակ տանելն է, եւ դրան ընթացքում ինքը փորձում է կարողանալ ուժը դրանով իր համար հեղինակություն ձեռքբերել, բայց կարծում եմ իր գործունեությունը վերջի շրջանում արդեն այնքան բացահայտված է, որ կարծում եմ անիմաստ է իր նման ճանկել։ Բայց երբ նույն հարցազրույցում Սամվել Բաբայանն ասում է, ինձ մի խոսեցրեք, ես այնքան բաներ կասեմ, բա որ ադրբեջանցիները խոսեն ու պատմեն, թե ինքը ոնց է այդ ճանապարհով հաղթարել, նախ շրջափակման ժամանակ մի հատ եկել Հայաստան ու հարցազրույց տվել, հետո մի հատ շրջափակումից հետո ինքը հայտնվել Հայաստանում, բայց այդ ժամանակ ինչ կլինի իր հետ։ Նաև դրան գումարենք այն
Եթե չեմ սխալում, ինքն էր խոստովանել, որ ինքը հանդիպումներ ունեցել, բանակցություններ է վարել, եթե չեմ սխալում, ուսում որ հիշողությունը սխալ չլինի այդ կապակցությամբ, հիշում եմ, որ այդ մասին խոսակցություն գնաց, որ ինքը հանդիպել է եւ վստակ ասեց, որ ես պայմանավորվածություն ունեմ, ես կարող եմ ինչ-որ բաներ անել։ Եկարտում ինքը ախ պետք է այդ թեմաների մասին խոսասի, իր գործնողության մասին խոսա, մինչեւ ուիշտային անդրադառնալ, քանի որ ինքը ներկա է, իր գործնողությունը կա, կարծեմ դրանց մասին խոսալը շատ ավելի հստակ կլինի։ Իդեպ այդ հարցազրույցը, որ ունեցավ ինքը մեկի մեջ եւ ասեց, որ ես գաղտնի ճանապարհներով եկել եմ, լիքը այդպեսի ճանապարհներ կան, այդտեղ ես ժամանակին էլ գրել եմ, ուղղակիորեն ասեց, որ Հայաստանի գազի պաշարները որտեղ են գտնվում, այսինքն ուղղակիորեն ցուցում կա տվել Ադրբեջանին, տեղներ ինքը հիշել այդ հարցազրույցի մեջ, եթե գնաք նայեք այդ մեկ տարվա անցած տարվա հարցազրույցեր, շատ հստակ կերպով ասում է, այսինքն տեղում Հայաստանի գազի պաշարներն են գետնի տակ դրված, ուղղակիորեն ցուցում կա Ադրբեջանի ցանկացած պայ Ադրբեջան կարող է այդտեղ հարվածել եւ մեր գազի պաշարները ոչնչացնել։ Այս մարդի գործնություն է դա, այսինքն իր հեղինակությունը իրեն կարևոր անձ ներկայացնելու համար փորձում է նմանատիպ հայտարարություններ անել, բայց դե այդ հայտարարությունները թե վտանգավոր են եւ թե նաեւ պարակտում են ստեղծում Արցախ հայության մեջ։ Կա տեսակետ, որ այս Արցախի գործիչների նկատմամբ հարցակման հրահանգը կոնկրետ տվել է Նիկոլ Փաշինյանը մանավանդ նոյեմբերին ընթարաջ, ձեր կարծիքը, պարոն Մարգարյան։ Չեմ բացառում, այո, որտեղ այդ մարդկանց հենց գերության մեջ հանձնվում մնալը առաջինը հենց Նիկոլ Փաշինյանին է ձեռնտու, քանի որ այդ մարդկանց, ասենք Արցախի ղեկավարության միասին Հայաստանում այս պահին ներկա գտնվելը Արցախայինությունը իրեն շուրջ համախմբելու համար կարևոր գործոն կարող է դիմա պատկերացնել Բակո Սահակյանը կամ ասենք Արկադի Ղուկասյանը կամ մյուսները, որոնք կարևոր դերակատարություն ունեցել հենց Արայիկ Հարությունյան հիմա, որ ամբողջ կնադատությունը, որ նրանք հիմա լինեին Հայաստանում, բնականաբար շատ ավելի կարևոր դերակատարություն կարող է ունենալ Արցախայինության գործոն Հայաստանում, շատ ավելի ուժեղ կարող է լինել, բայց հիմա նրանց չլինելը բացակայությունը մի տեսակ կարծես օգնում է նաև Նիկոլ Փաշինյանին, եթե նրանց գերության մեջ մնալը Նիկոլ Փաշինյանի օգտին է եւ շահին է, չի բացառում, որ նաև այո, նրանց գերեվարության հարցում նաև Նիկոլ Փաշինյանը պայմանավորվածություններ ունեցած լինի, ասենք ադրբեջանական կողմի հետ, եւ ինքը անձնած լինի նրանցից ուղղակի Ադրբեջան։ Եվ Կիրակի օրը կայանալու է Միրոնօրնեկը, Մայրաթորի վերաոցմանը, նաև կա ինֆորմացիա, որ որոշ գործարաններ չեն գալու, չեն մասնակցելու, նաև քաղաքական գործիչներ էլ կան, որ բաց տեքստով հայտարարում են, որ չեն մասնակցելու այդ տաճարի վերաոցմանը, որովհետև գիտեք Նիկոլ Փաշինյանն է ըստեյության լինելու, որոշ կպականներ եւս, խնդրեմ։ Այդ միջոցառման մասին շատ խոսվեց եւ մի քիչ քննադատաբար շատերը սկսել են անդրադառնալ եկեղեցու գործնողությանը կամ ինչու Միրոնօրենքի այդ միջոցառմանը հրավեր է ուղղել Նիկոլ Փաշինյանին։ Ես ասեի, բայց ես չեմ ուզում արդարացնել, ասինքն գուցե ես էլ խարց ունեմ, ինչ քննադատաբար կարող եմ անդրադառնալ, բայց այս փուլում ես կարծեմ դա նպատակահարմար չի։ Գոնե ես իմ մոտ այդպես եմ արտասում այդ հրավերը ուղղելը ոչ թե ասեն Նիկոլ Փաշինյանին, այլ Հայաստանի առաջնային ղեկավարին։ Ես միայն դիտանկյունից եմ նայում խնդրին, որ նրանք ովքեր քննադատում են ասենք եկեղեցուն կամ վեհապար հայրապետի նման քայլի գնալու մեջ, առաջինը պետք է հենց մենք մեզ քննադատենք, որ չենք արել այն անհրաժեշտը Նիկոլ Փաշինյանից ձերբազատվելու համար, որպեսզի հիմա այս միջոցառման մատի միջոցառումների ժամանակ եկեղեցին պարտավոր չլինի որպես երկրի ղեկավարի պաշտոնը այդ մարդկանց հրավեր ուղի, որտեղ չհրավեր չուղելը հետագային կարող է հավանաբար լուրջ խնդիրներ ստեղծել հենց մայրաթոր եկեղեցու այդ միասնի համար կամ եկեղեցու համար։ Մենք հիշենք վերջի 6 տարվա ընթացքում ինչպեսի զրկանքների կամ դժվարությունների միջից է անցել մայրաթոր Սուրբ Էջմիածինը եկեղեցին հենց վեհապար հայրապետը Նիկոլ Փաշինյանին ընդդիմանալու համար։ Այն փուլում, որ այսօր եկեղեցուն քննադատողներից շատերը դեռ դուխով Նիկոլ Փաշինյանի դոլի տակ պարում էին 2018 թվականից հետո, առաջին հենց վեհապար հայրապետներ Նիկոլի կողմից հարցակման թիրախ դարձավ, իրեն զրկեցին դիվանագիտական անձնագրից, պահակներից զրկեցին, ես ինչ գիտեմ, հրապարակային կերպով բռնություն գործադրեցին, ամեն դեպքում խափանումներ էին առաջացնում, եթե գիտեք, վստակ գիտեք, այլ հարկային բանտարբեր խնդիրներ էին ստեղծել, որպեսզի մայրաթորի այդ վերանորոգման աշխատանքը ձգձգվի եւ ձգձգման պատճառ ընդ ուղակի Հայաստանի Հանրապետության իշխանությունները եղան։ Շատ հեշտ էր եկեղեցու համար հենց 2018 թվականի շատերի նման ծունկի գալ Նիկոլի դիմաց եւ վստահ եղեք, միջև հիմա բոլոր այդ հնարավորություններից են իրենք օգտված կլինեին, վստահ եղեք Նիկոլը հսկայական բուջեներ հատկացած կլիներ եկեղեցու կառուցմանը, կառուցում ավարտելու համար, բայց եկեղեցին չզիջեց, կանգնեց նրանց դիրքերի մեջ։ 2020 թվականից հետո էլ տեսանք շատերը Նիկոլի հրաժարականը պահանջեցին, բայց հետո իրենց այդ պահանջից հրաժարվեցին,
Բայց Վեհապար Հայրապետը եկեղեցին միակն է, որ միջև այսօր մնացել են իրենց պահանջի վրա, և տեսնում ենք, որից այդ Վեհապար Հայրապետը գոնե միջև այս պահավորվից հանդիպան Նիկոլ Փաշինյան, եթե եղել է ինքը, չի մասնակցել։ Բայց միտեղ կա, այլևս հնարավոր չի, գիտեք, ես կարծում եմ իրենք էլ զգացել են, որ կարող է հենց իրենց գործնության համար խնդիրներ ստեղծվի, և այդ պատճառով է այդ հրավերը հիմա ուղղվել։ Ես կարծում եմ մի քիչ գուցե պետք է ըմբռնումով մոտենալ այդ հրավերին, բայց ամեն դեպքում դա չի պետք է պատճառ դառնա, որպեսզի մեր հավատքը, մեր վստահությունը հայոց առաքելական Սուրբ Եկեղեցու սկզբունքայնության կապակցությամբ խաթարվի։ Ես հավատացած եմ, որ սկզբից նրանք եղել են այս պայքարի կիզակետում, հիմա էլ կան, տարբեր հայտարարություններով տեսել ենք եկեղեցին կանգնած է եղել իր պահանջի վրա, Նիկոլի հրաժարականը պահանջել, և վստահ եմ, որ այսօր էլ իրենք այդ պահանջի վրա մնում են, և Նիկոլին հրավեր ուղղելը չեմ կարծում որևիցե թե կայիս է, այդպես ասած, փոխելու դիրքորոշում, որ ունի մայրաթորը այսօրվա իշխանությունների կապակցությամբ, որ նրանց վտանգ է համարում էր այսօրվա իշխանությունը, բայց եթե նրանք այսօր այս դեր շարունակում են մնալ իշխանության, կարծում եմ այդ խարցում տրկում եմ։ Նաև ես սկսած սկյուրքից, նաև մեր հայաստանցի գործիչները բոլոր հավասարապես նաև մեղավոր են, հետաբար դրա համար միայն եկեղեցուն մեղադրելը կարծում եմ մի քիչ անիմաստ կլինի։ Եվ ես լավ չեմ համարում, որ մենք ես նաև այս միջոցառումը առիթ ենք ստեղծում, այդպես ասած, Բագրատ Սրբազանի, Սրբազան շարժումը մի տեսակ ատարանջատելու եկեղեցուց այս երկուսին միմյանց դեմ դնելու, ես դա նաև սխալ եմ համարում, ես կարծում եմ պետք է փորձել ամեն կերպ թույլ չտալ, որպեսզի այդ պարակտով մտցվի այս խնդիրը, լուրջ խնդիրը ստեղծի մեր Սրբազանի շարժման մեջ, որը ստեղծվել է, քանի որ դա հենց ուղղակի Նիկոլի և ԽՊԱԿ-ների ցանկությունն է, որ կունենան այս փուլում, և մենք այդ շրայլությունը չպետք է անենք և այդ հաջողը չպետք է պատճառենք Նիկոլին։ Պարոն Մարգարյան, իսկ ինչպես եք բացատրում Միքայել Աջապահյանի խոսքը, որ երեք հարցազրույցներից մեկում նա նշել էր, որ ի սկզբանե եկեղեցին չի աջակցել Բագրատ Սրբազանին, և մեկ այլ Սրբազան էլ ասաց, որ դա քաղաքականության հետ կապված, Սրբազան քաղաքականության պես զբաղվում, և իրենք չեն աջակցում քաղաքական պրոցեսներին։ Իհարկե Միքայել Սրբազանի հայտարարությունները ես երբեմն մի քիչ տարբեր հայտարարություններ անում եմ հաճախ, այդքան էլ ես չեմ գիտեմ, որքան դա ուղղակիորեն եկեղեցու դիրքորոշումն է, ուրեմն ցուցարտահայտում, բայց չեմ կարծում, որ սկզբից Սրբազան ևս խոսել է այդ մասին։ Սոբարձեպս ամեն Սրբազան, Բագրատ Սրբազան էլ մեկ Սրբազան, այսինք ամեն Սրբազան վերջնաշով կարող է իր տեսակետը արտահայտել ցանկացած հարցի կապակցությամբ։ Շատ հոգևորականներ կա, որ սկզբից դեմ են եղել այս շարժման, ընդհանրապես չեն էլ ընդառաջել, եթե միտեղ Բագրատ Սրբազանը գնացել է, չեն էլ եկել իրեն դիմավորելու, չեն էլ հանդիպել, բայց ասենք ես Միքայել Արքիթոս Աջապահյանը դիմավորել է Բագրատ Սրբազանին, հանդիպել են։ Ամեն դեպքում եկեղեցու կաշտեն պաշտական դիրքորոշումը մայրաթոր մայրաթոր Սուրբ Եշմիածին է հայտարարում, ես կարծում եմ նրանց հայտարարությունը, որ պետք է ինձ ընդունեն։ Դա ինչպես եք բացատրում չդիմավորելը այսպես, հա՞։ Տեսեք, ամեն չնաշով ցանկացած մարդ իր դիրքորոշումն ունի այս կապակցությամբ, Բագրատ Սրբազանը իր ուղիրը ընտրել այս Սրբազան պայքարի մեջ, մի արքեպիսկոպոս մեկ առաջնորդ էլ կարող է հակառակ տեսակետ ունենալ, վերջնաշով այնպես չի, որ բոլորը նույն դինեն, բայց ասում եմ, մեր եկեղեցու հստակ և միասնական տեսակետը արտահայտում է մայրաթոր Սուրբ Եջիացինը նման դիրքորոշմամբ, այնտեղից շատ հստակ բնականաբար ուղղակիորեն այդպես չի եղել, որ մենք կանգնած ենք Բագրատ Սրբազանի թիկունքին և պաշտպանում ենք, որտեղ վերջնաշով մեր սահմանադրությամբ եկեղեցին և իշխանությունը տարանջատված են, այսինքն այդպես ուղղակիորեն մասնակցություն չի կարող ունենալ նմանատիպ աշխատանքների, բայց այն, որ հոգևոր աջակցություն եղել է Բագրատ Սրբազանը մինչև շարժման ստեղծելը, գնաց Եջմիածին, հանդիպեց Վեհապար Հայրապետի հետ և իր օրնությունը ստացավ, այդ տեսակետից ես կարծում եմ դա կարծում եմ որպես աջակցություն կարելի համարել։ Բայց այն, որ հրահանգ լինի, որ ասենք ամբողջ եկեղեցին կանգնած է, ես հիմա գուցե այդպես չի եղել անկեղծ ասած, բայց ասում եմ, դիրքորոշումը արտահայտում են ոչ թե ասենք անհատանած Սրբազան հայրեր կամ թեմական առաջնորդներ, այլ մայրաթոր Սուրբ Եջմիածինը իր դիվանապետով կամ իր այնպես ասած վարչական կառույցով ունի։ Պարոն Մարգարյան, այդուհանդերձ առնվազն տարօրինակ է, չէ, երբ նույն Միքայել Աջապահյանը գնաց ընդառաջ Բագրատ Սրբազանին, բայց հետո այսպիսի հայտարարություն է անում։ Ես կարծում եմ, այս հարցը պետք է իրեն ուղեք, ասիք իրեն հարցեք, ինչու է իր դիրքորոշում փոխել, ինչու մի օր նման հայտարարություն անում, մի օր մեկ այլ հայտարարություն անում, ասացի դիսպախտավոր Միքայել Արքեպիսկոպոս Աջապահյան ամենայն հարգանքով իր հանդեպ երբեմն նմանատիպ հայտարարություններ անում է, այսինքն ոչ բոլոր հայտարարություններն է, որ
ես անձամբ ընդունում եմ կամ երկրորդում եմ, հիմա մի շարք հայտարարություն ժամանակին արել եմ, չեմ ուզում դրանց խորանալ դրանց մեջ, բայց ասում եմ, այս հարցը կարծում եմ պետք է իրեն տակ, ոչ թե ինձ, որտեղ ինքնա վերջնաշովի իր որոշում փոխել, մի օր ընդառաջել է, հիմա գուցե այլ մոտեցումա ցուցաբերում, պատճառը կարծում եմ իրենից պետք է արցնել։ Եվ հոկտեմբերի 2-ին process-ները սկսում են, Սրբազանը, Բագրատ Սրբազանը խոսեց այդ մասին, խնդրեմ ձեր խոսքը, ինչ ունի անելու նաև այս փուլում սփյուռքը, համեցեք։ Ուրեմն սեպտեմբերի 22-ի այդ հանրավակը, որտեղ ունեցավ, կարծում եմ ոգևորիչ էր բոլորի համար, որտեղ կարծում եմ իշխանությունները չէին էլ սպասում, որ քննարկվող կլինի համերգային այդ դահլիճը լսեն, բայց տեսանք, որ ժողովրդային ընդառաջում եղավ, գուցե դա ինչ-որ ստուգատես էր հասկանալու համար, որ ինչպիսի ընդառաջում կա շարժում ստեղծելու համար, և գուցե հենց այդ ընդառաջումը տեսնելուց հետո, որ Բագրատ Սրբազանը շատ հստակերպով հայտարարեց, բայց նկատած կլինեք, Բագրատ Սրբազան փակագծերը մի քիչ այդպես շրայլորեն չի բացում, վերջի պահին է երբեմն հայտարարություններ անում, և ես կարծում եմ այդ հոկտեմբերի 2-ի հայտարարությունը էլ գուցե հենց այդ շրջագծի մեջ կարելի է հայտարարել, և ես համոզված եմ, որ այո, հոկտեմբերի 2-ին հույսով եմ ասել, որ այդ շարժումը կսկսվի և մենք ինչ-որ process-ների ականատես կլինենք, բայց դժբախտաբար ասում եմ, այնի ժամկետը մի քիչ կարճ է, որտեղ դիմացը նոյեմբերն է, ամիջապես դեկտեմբեր, ավանոր, մեր ժողովուրդը սկսում է այլ տրամադրություններով զբաղվել եղանակային, պայքարի համար հնարավորություններ սկսում են պակասել, հետաբար ժամանակը կարճ է, շարժումը եթե ուզում է հաջողության հասնել հոկտեմբերի 2-ից հետո պետք է ուղղակիորեն թափ ստանա և կարողանան դա արդյունքի հասնել։ Ես չեմ ուզում հիմա ժամանակից առաջ ընկնել հստակ գնահատական տալ ինչ կլինի, ինչ չլինի կամ կանխատեսումներ անել, ես միայն ուզում եմ հույս հայտնել, որ այն ինչ որ հայտարարել է Բագրատ Սրբազան իրականություն կդառնա և հստակ գործողություններ կլինեն, որտեղ ես կարծում եմ ժողովրդի կողմից այդ պահանջը կա հստակ գործողությունների, այլապես գալ կրկին հանրահավաք անել, կրկին գնալ ինչ որ ուրիշ ժամկետին կրկին հանդիպելու համար, ես կարծում եմ հույսով եմ, որ այդպես չի լինի, եթե այդպես լինի, ես էլ կսկսեմ արդեն հիասթափվել և հույս եմ, որ այդպես չի լինի և հոկտեմբերի 2-ին հստակ գործողությունների ականատես կլինենք։ Սփյուռքը բնականաբար իր դերակատարությունը միշտ ունեցել է, հիմա էլ ունի և շարունակ ընդառաջում Նիկոլ Փաշտյանին, բայց դժբախտաբար պիտի ասեմ այդ հիասթափության, հուսալեկության մթնոլորտը, որ կա մեզ մոտ, չափազանց բարձր է, այսինքն հիասթափությունը, որ կա, ընդհանրապես շատեր այլևս Հայաստանի հարցերով չեն են հետաքրքրվում, այսինքն 2020 թվականի պատերազմից հետո, հատկապես անցած տարվա իրադարձությունից հետո խոր հիասթափություն կա և դա ցավալի է։ Ժամանակ ուզի մինչև հնարավոր լինի դա վերականգնել, գուցե Հայաստանում ինչ-որ փոփոխություն, ինչ-որ շարժում, ինչ-որ վերածնում, նաև օգնի Սփյուռքում, հատկապես ասենք Միացյալ Նահանգներում այս համայնքի ոտքի հանգնելուն, ես հույսով եմ դա տեղի կունենա, բայց այնուամենայնիվ այնպես էլ չի, որ մենք դերքերը ծալած նստենք, վստահ եմ, որ այստեղ մենք նույնպես մեր աշխատանքը տանելու ենք, այդ կապակցությամբ փորձելու ենք ընկերների հետ մեր աշխատանքը տանել, և ոչ միայն Միացյալ Նահանգներ, այլ կարծում եմ Սփյուռքյան բոլոր համայնքների պարտականությունը, որպես իր հստակ դիրքորոշում այս կապակցությամբ ցուցաբերի։ Իհարկե Սփյուռքի դիրքորոշումը շատ հստակ է, դուք տեսնում եք իշխանությունների ներկայացուցիչներ, սկսած Նիկոլ Փաշտյանից մինչև պատգամավորներ, Սփյուռքյան որևէ համայնքում այդպիսի դիմավորման չեն արժանանում, այդ Զարե Սինանյանի վերջին գագաթնաժողովը, տեսակ այդ ծիծաղերի խրկատակությունը, որ կազմակերպել էին հենց իրենք իրենցով ուրախացան և գնացին տուն, նմանատիպ լարավելագույն իրենք կարող են նմանատիպ աշխատանքներ տանել, այն գիտակից Սփյուռքը շատ հստակ իր դիրքորոշումն ունի Հայաստանի իշխանությունների հանդեպ, ամեն դեպքում նրանց կողքին կանգնած չի, բայց կրկնում եմ, խոր հիասթափություն ապրելով նաև շատ էլ այդպես ասած ուղղակի ներգրավվածություն չունի քաղաքական գործընթացներում, բայց հույսով եմ, որ այդ վերածնունդը նաև մեզ մոտ Սփյուռքում տեղի կունենա։ Շնորհակալ եմ, պարոն Մարգարյան, որ համաձայնեցիք այս զրույցին։